Միկրոֆոնս ուզում է խլի, խլի, ես եմ հարցազրույցը։ Ասա։ Ողջ է, իշես, նորից եմ, Սոսի նկարում է իր թվով 18-րդ նախագիծը, դուք ես պարում, ասեմ, որ Սոս 911 նոր նախագիծ են տալիս, շատ հիանալի նախագիծ, մասշտաբային աննախադեպ դերասանական քանակություն, մոտավորապես 22 գլխավոր կերպար, 56 կերպարներ ընդհանուր առմամբ, ասեմ, որ լավ շատ ասելիքով, հետաքրքիր, կյանքային, և ինչու՞ չէ, որ ես կուզենամ, որ այս նախագծերը, բոլորը, վերջին նախագծերը, որ մեր երեխաները, մեր մայրերը, մեր քույրերը և ինչ-որ բան, ինչ-որ մարդկանց կյանքում փոխի, որովհետև ես մինչև Ամերիկա գալս մտածում եմ, որ մարդը կարող է գալիս Ամերիկա և փոխվում է, բայց չէ, հասկացա ստեղ ապրելով, որ ստեղ ապրում է մարդու իրական դեմքը։ Ապրես։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ մենք կապ չունի որտեղ ենք ապրում, մենք պետք է չմոռանանք, որ մենք հայ ենք, չմոռանանք մեր արմատները, մեր ընտանիքը, ընտանիքի դաստիարակությունը, վերաբերմունքը ընտանիքի, հայրենիքի և ընկերների հանդեպ։ Ու ասեմ, որ ես իմ հայ ժողովրդին շատ սիրում եմ, ես աշխարհում ինչքան հայ կա, ասում եմ, որ ձեր համար գժում եմ։ Ոնց ես զգացում ես, նկարին ես բոլորի նկար կա։ Գաղտնիք չեմ ասում, բայց ասեմ Սոսը Լոսից, մենք սկսում ենք նկարահանելը, արդեն այսօր իրան ճղում է։ Սոսը Լոսից հատուկ ձեզ համար։ Okay, thank you. Գնացի։